Հայաստանի Հանրապետության նախագահ իրամանագրով Արշակ Կարապետյանն ազատվել է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի պաշտոնից, նախագահի մեկ այլ հրամանագրով Սուրեն Պապիկյանն ազատվել է փոխվարչապետի պաշտոնից եւ նշանակվել պաշտպանության նախարար։ Համապատասխան հրամանագրերը հրապարակվել են Հայաստանի Հանրապետության նախագահի պաշտոնական կայքում։ Հայաստանի անվտանգության խորհրդը հայտարարություն է տարածել հայտնելով, որ նոյեմբերի 14-ին ժամը 13-ի սահմաններում հայ-ադրբեջանական սահմանագծի արևելյան տեղամասերից մեկում ադրբեջանի զինված ուժերի ստորաբաժանումները զրահատեխնիկայի աջակցությամբ ներխուժել են Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք։ Հայտարարության մեջ նշվում է, որ Հայաստանի Հանրապետության ինքնիշխան տարածք ներխուժած ադրբեջանական զինտեխնիկան և զորքը բանակցությունների արդյունքում դուրս են եկել Հայաստանի Հանրապետության տարածքից, Հայաստանի Հանրապետության զինված ուժերի ստորաբաժանումները դուրս են բերվել վերոնշյալ 4 մարտական դիրքերից։ Լուրերը, թե Հայաստանի Հանրապետության զինված ուժերի դաս հրամանատարության կամ քաղաքական իշխանության կողմից դիմադրություն ցույց չտալու հրաման է արձակվել իրականությանը չեն համապատասխանում Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհուրդը համապատասխան մարմիններին հանձնարարել է իրականացնել միջադեպի պատշաճ քննություն։ Հայաստանի Հանրապետության անվտանգության խորհուրդը շարունակում է ընդգծել հայ-ադրբեջանական սահմանային իրավիճակի խաղաղանգուցալուցման անհրաժեշտությունը։ Նաև ԵԱԿ-ի Միսկի խմբի համանախագահությունը կոչ են կանում ակտիվացնել ջանքերը Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ եւ համապարփակ կարգավորման ուղղությամբ։ Ազգային ժողովի պատիվ ունեմ խմբակցության անդամ Թագուի Թովմասյանը Facebook-յան իր էջում գրել է. «Մեր երկրում ստեղծված այս օրասական դրության պայմաններում չեն կարողանում արդյունավետ աշխատանք կատարել որպես օրենսդիր։ Ցավալի է, բայց խորհրդարանական երկրում առաջնային մանդատով ոշտված падգամավորներով չեն կարողանում առաջեր ջանքեր գործադրել կանխելու մեր պետության հետ կատարվող այս անթույլատրել իրավիճակը»։ Ընդդիմության առաջնորդներին առաջարկում եմ հնարավորինս շտապ քննարկել օրինակ ազգային ժողովի падգամավորի մանդատներից հրաժարվելու հարցը, միաժամանակ հայտարարելով, որ ովքեր մանդատ կվերցնեն հայրենիքի դավաճանեն։ Հարգելի գործընկերներ, պետք է շտապ գործենք հայրենիք ենք կորցնում հետ գրություն, սա պայքարի տարբերակներից մեկն է, գուցե այլ ձևաչափ առաջարկվի, կոնսենսուսային լուծում է պետք։ Հայաստանում նոյեմբերի 14-ի դրությամբ COVID-19-ի դեմ կատարվել է 1.4493 պատվաստում։ Առողջապահության նախարարությունը տեղեկացնում է, որ առաջին դեղաչափ ստացել է 682.188, երկրորդ դեղաչափ 322.305 մարդ։ Հայաստանում հասանելի են կորոնավակ միայն երկրորդ դեղաչափ AstraZeneca, Sputnik V, Sinopharm, Moderna պատվաստանյութերը։ Վաշինգտոնը կարծում է, որ ԱՄՆ-ի նախագահ Ջո Բայդենի և Չինաստանի ժողովրդավարական հարաբերության նախագահ Սի Ցինփինի նոյեմբերի 15-ին պլանավորված տեսակապով հանդիպումը գլխավորապես նպատակամղված կլինի այն բանին, որպեսզի երկրների միջև մրցակցությունն իրականացվի պատասխանատվությամբ և չհանգեցնի հակամարտության։ Այդ մասին հայտնել է ԱՄՆ-ի վարչակազմի մի բարձրաստիճան ներկայացուցիչ։ «Մենք կարծում ենք, որ ղեկավարների մակարդակով այդ հանդիպումը կարևոր է, որպեսզի մրցակցությունն իրականացվի համապատասխան կերպով»։ Ռոմայի և Հայաստանի ավակականի կիսապաշտպան Հերիխ Մխիթարյանը խոսել է Դորտմունդի Բորուսիայում անցկացրած տարիների մասին. «Ես կապեմ պահպանում Գերմանիայում իմ ծանոթների հետ, երբեք չեմ մոռանա Դորտմունդում անցկացրած ժամանակը, որտեղ անցկացրեցի իմ կարիերայի լավագույն շրջանը»։ Մարզիչների և նախկին գործընկերների շնորհիվ ես դարձայն ֆուտբոլիստը, ինչպիսին հիմա եմ։ Վստահ եմ, որ կվերադառնամ, չգիտեմ, որպես խաղացող, թե որպես երկրպագու»,» ասել է Մխիթարյանը։